Քարոզարշավի ժամանակ էլ նայում եմ, բան, ընդդիմադիր լրատվամիջոցները գրում են. Փաշինյանը բան արեց, կորցրեց ինքնատիրապետումը, վրդովված։ Ես տենց եմ, ես կրքոտ հռետոր եմ, հարգելի գործընկերներ։ Ես հիմա էլ կարելի է ասել, հիմա եթե մի քիչ ինձ հուզող թեմայի մասին խոսամ, էլի կրքոտ եւ եռանդուն եմ խոսալու։ Ես ընդ որում հիմա ասում եք, այ ընտրություններից արդյունքներով այսպիսին, հետ գնացեք մի տարի առաջ ես այդպես էի խոսում, 2 տարի առաջ ես այդպես էի խոսում, 10 տարի առաջ ես այդպես էի խոսում, 15 տարի առաջ ես այդպես եմ խոսում։ Ես այդպես եմ խոսում, ես այդպես եմ հաղորդակցվում, որովհետև այդ թեմաները դրանք շատ կարևոր օրգանիկ թեմաներ են։ Ես այդ դա ես այդ թեմաներով ապրում եմ։ Սա ինձ համար բան չի, քաղաքական ներկայացում չի, սա կյանք է, որով ես ապրում եմ։ Եվ հետևաբար, այսինքն ինչ վերնագիր ուզում եք դնեք, դա ձեր իրավունքն է, ես այդպիսին եմ, ես այդպես եմ խոսում։ Հիմա եթե ձեզ դուք ասում եք, այ ընտրություններում կարող է մի բան ա եղել, որից վրդովվել եք։ Ես 15 տարի առաջ էլ եմ տենց խոսել, 10 տարի առաջ էլ, 5 տարի առաջ էլ, 6 տարի առաջ էլ, 8 տարի առաջ էլ, միշտ։ Ես միշտ խոսում եմ այդպես։ Եվ ես միշտ խոսում եմ սուր։ Գնացեք նայեք այդ նույն մարդկանց մասին, որոնց անունը այսօր տալիս եք, ես օրինակ ազգային ժողովում ինչեր եմ ասել, ոնց եմ ասել, ընդդիմադիր պատգամավոր եմ եղել։ Տենց եմ խոսել ազգային ժողովում, թե տենց չեմ խոսել։ Իհարկե տենց եմ խոսել, ես խոսում եմ այդպես։ Հիմի դա լավ է, թե վատ է, ես դա չգիտեմ, բայց ես խոսում եմ այդպես։ Ես հաղորդակցվում եմ այդպես։